1-2. Կրկին ողջույն, մեդիակենտրոնը շարունակում է իր աշխատանքները եւ այս պահին տեղի կունենա Մամլո Ասուլիս Քաղաքացիական Հասարակության Մտահոգությունը Հայաստանում ՀՀԿ Գրասենյակի Հնարավոր Փակման շուրջ թեմայով։ Ինչպես տեղյակ եք, անցած տարեվերջին հայտնի դարձավ, որ ՀՀԿ Երևանյան Գրասենյակի գործունեությունը կարող է դադարեցվել, քանի որ անդամ երկրներից մեկը առնվազն Ադրբեջանը չի հաստատում այս տարվա համար դաշտային առաքելության հետ կապված ծրագրերը, ապա արդեն հունվարի կեսերին գործող նախագահի կողմից հայկական լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում նշվեց, որ Գրասենյակի գործունեությունը իրենք շատ կարևորում են եւ մտադիր չեն այն փակել, սակայն դրանից հետո մինչ օրս կարծեք թե չկա որոշումը կամ հաստատված ծրագրերը Գրասենյակի այս տարվա գործունեության, եւ այսօր մեդիակենտրոնում մենք մեր բանախոսները ներկայացնելու են իրենց մտահոգությունները Գրասենյակի Հնարավոր Փակման շուրջ։ Մեր բանախոսներն են Վանաձորի Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը, գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանը եւ Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեդիակենտրոնում հյուրընկալվելու համար, եւ պարոն Սաքունց, կխնդրեմ ձեզ ներկայացնել, թե ինչում է կանոն մտահոգությունը ձեր, քանի որ ինչպես արդեն նշեցի, կարծեք թե նշվեց, որ հայկական կողմի հետ ձեռք է բերվել պայմանավորվածություն կոնկրետ մեկ խաղաղ ակազանազերծման, ուրեմն ծրագրի ձեռք մնալ, եւ կարծեք թե կար որոշում, որ այդքանով հարցը լուծվում է եւ գրասենյակը կշարունակի իր գործունեությունը։ Ուրեմն եկեք հասկանանք հետևյալը, որ իհարկե ականազերծումը նույնպես այդ աշխատանքները ՀՀԿ-ի մանդատի շրջանակում իրականացում, բայց ՀՀԿ-ի մանդատները բավական լայն են, եւ մենք չպետք է երկու խնդիրները գոնե մեր առումով խառնենք իրար կամ ուղղակի պայմանավորենք մեկը մյուսը, որովհետեւ ՀՀԿ-ի դաշտային առաքելությունները գրասենյակային ձևով կամ ներկայացուցիչական ձևով, դրանք հստակ սահմանվում են արդեն ի սկզբանե հիմնադրվում, եւ կոնկրետ Երևանյան գրասենյակը ՀՀԿ-ի ինքը զբաղվում է միայն ու զբաղվում է միայն Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտներին աջակցելու հարցում։ Խոսքը վերաբերում է ժողովրդավարական ինստիտուտների, զինված ուժերի մարդու իրավունքներին, ոստիկանության բարեփոխումներին, մարդու իրավունքների պաշտպանության հարցերին, էկոլոգիական, ուրեմն հարցեր, այսինքն ինքը ինստիտուցիոնալ զարգացման մանդատ ունի եւ բացարձակապես սահմանափակվում է, այսպես ասեմ, Հայաստանի Հանրապետության պետական սահմաններով։ Այսինքն ՀՀԿ-ի Երևանյան գրասենյակը որևէ կերպ առնչություն չունի կոնկրետ Ղարաբաղյան կոնֆլիկտի հարցում կամ նրա հետ կապված հարցերով չի զբաղվում։ Ես ուղղակի կարող եմ մեջբերել, որ ժամանակին, երբ որ մենք նույնիսկ հայ-ադրբեջանական ֆորմատի շրջանակներում դիմում ենք մեր Երևանյան գրասենյակին իր աջակցությունը ցույց տալու, ասենք թե բաժանարար գծով պատվիրակության անցկացման եւ այլ հարցերով, ինքը ուղղակի ասում է, որ դա իր մանդատի մեջ չի մտնում եւ փաստորեն ըստեղության իր գործառույթների շրջանակում չի գտնվում։ Հիմա ինչու համար ենք մենք մտահոգված։ Առաջինը իհարկե, որ ժամկետը գրասենյակի գործունեության արդեն ինչպես նշեցիք ավարտվել է եւ երկարացման վերաբերյալ վերջնական որոշում չկա։ ՀՀԿ-ում որոշումները ընդվում են կոնսենսուսի, այսինքն բոլորը պետք է համաձայն լինեն, եւ տվյալ դեպքում կարող եմ արձանագրել ըստ իմացած տվյալների միայն մեկ երկիր այս պահին, Ադրբեջանի Հանրապետությունը դեմ է Հայաստանում Երևանյան գրասենյակի, ՀՀԿ-ի Երևանյան գրասենյակի գործունեության այդ ժամանակը երկարացնելուն։ Եվ դա իհարկե պայմանավորված է հենց Ղարաբաղյան կոնֆլիկտի հետ կապված Ադրբեջանի իշխանությունների, կոնկրետ Իլհամ Ալիևի որդեգրած կոշտ քաղաքականությամբ, եւ ամեն ինչ, ուրեմն, փորձում է, ուրեմն, պայմանավորել կոնֆլիկտի լուծման հետ կապված իր դիրքորոշումներով։ Բայց այստեղ մի կարևոր հանգամանք,
որ ԵԱՀԿ-ի նույնիսկ կրկնեմ Երևանյան գրասենյակը բացարձակապես զբաղվում է ժողովրդավարական հաստատությունների կայացմամբ, պետության կողմից, Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից հանձնառությունների իրականացման մոնիտորինգով, մարդու իրավունքների մեխանիզմների հզորացմամբ, բազմաթիվ ծրագրեր են իրականացվել այս ընթացքում և հասարակական կազմակերպությունների հետ և պետական մարմինների հետ, անկախ նայած թե մենք գոհ ենք եղել, դժգոհ ենք եղել, ունեցել ենք քննադատական վերաբերմունք, բայց ԵԱՀԿ-ի Երևանյան գրասենյակի ներկայությունը, առկայությունը ինքը կարևոր նշանակություն ունի մեր որպես միջազգային հանրությանը և միջազգային կառույցներում ինտեգրման փաստ արձանագրելու և ընդհանրապես այդ համագործակցությունը ուրեմն լայնելու տեսակետից։ Եվ տարօրինակ է, որ Ադրբեջանի իշխանությունները փաստորեն դեմ են հանդես գալիս Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների ժողովրդավարական ինստիտուտների զարգացմանը։ Սա մի քիչ շատ տարօրինակ է, եթե թույլ կարող ենք տալ մեզ օգտագործել մեկ այլ պետության ներքին գործերի միջամտության այդ տերմինը, ապա առավել քան ցայտուն երևում է, որ ինքը քիչ է դեմ արտահայտվեց և ըստ էության ԵԱՀԿ-ը Բաքվի գրասենյակը փակվել է երկար տարիներ, հիմա էլ փորձում է, որ այդ գրասենյակը իր գործունեությունը դադարեցնի ուրեմն Հայաստանում, որը անթույլատրելի է, և մենք որպես քաղաքացիական հասարակության ինստիտուտների և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, մենք չենք կարող լռել այն կարևոր այս իրավիճակում և անտարբեր մնալ և մեր դիրքորոշումը չարտահայտել, և սա ուղերձ է նաև հենց ԵԱՀԿ-ին, Հայաստանի իշխանություններին, Ադրբեջանի իշխանություններին, իհարկե առաջնահերթին, որ հայաստանյան և Հայաստանի քաղաքացիական հասարակությունը շահագրգռված է և գտնում է, որ պետք է այդ ԵԱՀԿ-ի Երևանյան գրասենյակը գործի։ Սա է մեր հիմնական մեսիջը, որը կուղարկվի նաև միջազգային կառույցներին, այդ թվում իհարկե առաջնահերթին ԵԱՀԿ-ը, ուրեմն նախագահողին, ուրեմն, և գիտենք, որ բավական լուրջ դիվանագիտական աշխատանք այս պահին ուրեմն գնում է, իմ գործընկերները կարտահայտվեն, հետո լրացուցիչ հարցերի դեպքում ես ավելի մանրամասը կամ իմ իմացած տեղեկատվությամբ կկիսվեմ ձեր հետ։ Շնորհակալություն, ես ուզում եմ տեղեկացնել, որ փաստորեն քաղ հասարակության ներկայացուցիչները շուրջ 40 կազմակերպությունն այո պատրաստում է նամակով այս պահի դրությամբ։ Դեր ստորագրահավաքը ընթանում է, դա ընդամենը 3 երեկոյան է տարածվել և արդեն փաստորեն 8 ժամ չանցած, կարելի ասել 10 ժամ չանցած, արդեն 40 նույնիսկ գիշերն էին հավաքվում, այսինքն ծածուց է տալիս, որ իրապես անտարբեր չեն մեր քաղաքացիական հասարակության ինստիտուտները այս կարևոր խնդրի նկատմամբ։ Այսինքն այս նամակը, որը պատրաստվում են դիմել ԵԱՀԿ-ի գլխավոր քարտուղարին, այստեղ շարադրված են Հայաստանի քաղ հասարակության մտահոգությունները, ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի փակման հետ կապված, նամակի տեքստին կարող եք ծանոթանալ ավելի ուշ, հարգելի լրագրողներ, եթե ցանկանաք, և կարծում եմ նաև ձեզ կտարածվի։ Իսկ հիմա պան Գրիգորյան, ձեր նկատառումները այն ու ամենայնիվ ինչու այդպես էլ չի հաջողվում հասնել գրասենյակի աշխատանքների կանոնավոր շարունակմանը, կարծեք թե հունվարի 7-ի նիստում այդպիսի համաձայնություն էր ձեռք բերվել, ինչ է փոխվել և ընդհանրապես ինչ ազդեցություն կունենա, եթե Երևանում իսկապես այդ գրասենյակը փակվի, հաշվի առնելով, որ մասնավորապես Թբիլիսիում փաստորեն 2009 թվականից արդեն փակվել է այդ գրասենյակը, Բաքվում իրենց ցանկությամբ, ինչպես նշեց պարոն Սաքունցը, 2014-ից չկա այդ գրասենյակը և փաստորեն տարածաշրջանում միայն Հայաստանում էր այն գործում։ Շնորհակալություն հրավերի համար, ճիշտ ասած ես եկա ու համարում էի շատ կարևորը այս միջոցառումը, այս պրեսկոնֆերանսը, ինչու՞, առաջինը ուզում եմ ասել մեր կարծիքը այդ գրասենյակի մասին, հետո կփորձենք հասկանալ ինչի հետ է դա կապված այդ պրոբլեմը։ Ես համարում եմ և մեր կազմակերպությունը համարում է և իմ գործընկերները ստեղ, Արթուր Սաքունցը ու Ավետիք Իշխանյանը և մեր կազմակերպությունը ները, ու մենք համարում ենք, որ այդ իրոք լուրջ խնդիր է, իրոք պետք է արձագանքենք, ու մենք նախաձեռնեցինք նաև այլ կազմակերպությունների հետ այս նամակը, որի մասին ասեց պարոն Սաքունցը, մենք համարում ենք, որ մեր կարծիքը պետք է հասցնենք ԵԱՀԿ-ի ղեկավարներին, ինչի մասին է խոսքը, այս
գրասենյակը Երևանյան ՀՀԿ-ի լուրջ աշխատանք է տանում, մենք համարում ենք, որ այդ աշխատանքը պետք է շարունակվի ու ուզում ենք տեղյակ պահել հենց ՀՀԿ-ի ղեկավարությանը, որոնք գիտեք գլխավոր օֆիսը Վիեննայում։ Մենք համարում ենք, որ այդ օֆիսը պետք է շարունակի աշխատել, այդ օֆիսի աշխատանքը ուղղակիորեն աջակցում է Հայաստանում ուժեղացնել ժողովրդավարությունը, զարգացնել։ Նայեք, միայն այն, որ այդ գրասենյակի շրջանակներում և ՀՀԿ-ի փորձագետների շրջանակներում հաճախ աջակցություն է տրվել Հայաստանին օրենսդրությունը լավացնել, քիչ բան չի։ Ես մենակ 1-2 օրինակ կարող եմ օրինակներ բերել, որտեղ որ իրանք ակտիվ մասնակցել են, աջակցել են, դա եւ ընտրական օրենսգիրքը, եւ կուսակցությունների օրենքը, եւ հասարակական կազմակերպությունների օրենքները, ի վերջո այդ օրենքները, չէ՞, ուղղակիորեն կապված են ժողովրդավարության իրավիճակի հետ Հայաստանում, գոնե այդ փորձը աջակցել մեզ, տալիս է շանս մեզ կառուցել նորմալ երկիր։ Ես կարող եմ շարունակել շատ ու շատ ուրիշ քայլեր, որ առնես ՀՀԿ-ի գրասենյակը և ընդհանրապես ՀՀԿ-ն Հայաստանում, օրինակ նույն դիտորդական առաքելությունները ընտրությունների հետ կապված, նույն այդ զեկույցները մեր ընտրությունների հետ կապված, դա շարունակական արվում է շատ ու շատ երկար տարիներ, դա շատ կարևոր աշխատանք է ու ակնհայտ է, որ մենք շահագրգռված ենք, մենք որպես քաղաքական հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, փորձագետներ, այո, մենք շահագրգռված ենք, որ այդ օֆիսը շարունակի աշխատել, ի վերջո այդ լավ շատ հետագրքիր ինստիտուտ է, որի միջոցով անցնում են նաև փորձագետները, ովքեր Հայաստանից աշխատում են ներսում, և ստաֆը, և տեխնիկական կազմը, այդ պարզ է, որ դա բխում է մեր շարից։ Հետո դուք պատկերացնում եք, որ այդ օֆիսի, օֆիսում, գրասենյակում աշխատել են այդ տարիներ ընթացքում տասնյակ երկրների դիվանագետներ։ Այդ ի վերջո բավական լավ ներկայացությունն է տարբեր երկրների Հայաստանում, ուրեմն աշխատել աշխարհի հետ օֆիսի միջոցով, ստանալ աջակցություն այդ օֆիսից, պրոֆեսիոնալ աջակցություն տարբեր ոլորտներում ու առաջի հերթին, քանի որ մենք հասարակական գործիչներ ենք, ներկայացնում ենք հասարակական կազմակերպությունը, այդ ասպեկտը հատուկ ես նշում եմ, ասենք աջակցություն հասարակական կազմակերպությունների, իրանց հետ միասին իրականացում տարբեր ծրագրերի, ես նշեցի 1-2 թեմա, կարող եմ շարունակել, բայց դա շատ կարևոր է մեզ համար, ուրեմն այս ազդակը, այդ իմպուլսը իրանք պետք է մեզանից լսեն, բացի դրանից օֆիսի աշխատողներին, դիվանագետներին ուզում եմ ասել, այո, մենք հետևում ենք, մենք տեսնում ենք, որ դուք լավ եք աշխատում, ուրեմն մեր կարծիքը մենք հստակ ասում ենք դրա մասին։ Հիմա ինչ վերաբերում է տարբեր երկրների դիրքորոշման կամ այդ պայքարի, ես նորից ուզում եմ կրկնել պարոն Սաքունցի այդ կարևորագույն միտքը։ Այս օֆիսը չի զբաղվում կոնֆլիկտների հարցերով, այս գրասենյակը Երևանյան զբաղվում է միայն Հայաստանի հարցերով, ժողովրդավարություն և այլ և այլ, ու պետք չի կապել այս օֆիսի գոյությունը, աշխատանքը այլ խնդիրների հետ, որոնք կան աշխարհում, որոնք կան ռեգիոնում, այս օֆիսը դրանով չի զբաղվում։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, խնդրեմ ձեր ես մի բան կասեմ, գուցե շատերը կզարմանան, ես ընդհանրապես կողմ կլինեմ, որ Հայաստանում ՀՀԿ-ի Երևանյան գրասենյակը, ինչպես նաև Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչները փակվեն, բայց ոչ հիմա։ Ինչու համար եմ ասում, որովհետև ՀՀԿ-ի անդամ 57 երկիր կա, և այդ երկրների մեծ մասում դաշտային գրասենյակներ չկան։ Եվրոպայի խորհրդի անդամ 40 քանի պետություններում շատ քիչ երկրներում կան, որ կա ներկայացուցիչություն, որ երկրներում կա ներկայացուցիչություն։ Ներկայացություն կան երկրներում, որոնք համենայնպես գոնե խոսքով դեպի ժողովրդավարություն են ձգտում, բայց դեռ ժողովրդավարական չեն։ Այսինքն ես որ ասի փակվել, այսինքն Հայաստան դառնալ այնպիսի երկիր, որ արդյունավետ դրանց կարիքը չլիներ։ Բայց այսօր մի վայրկյան, հիմա դրանք անդրադառնում, ես դրան եմ անդրադառնում, անդրադառնում դրան։ Ուրեմն ՀՀԿ-ի գրասենյակներ չկան կայացած ժողովրդավարական երկրներում ՀՀԿ-ի տարածքում, և չկան այն երկրներում, որոնք բռնապետական երկրներ են։
ինչպես Ադրբեջանը, որ ինքը փակեց։ Վրաստանի պարագան ուրիշ է։ Էլի նույն կոնսենսուսային հարցներ, որը Ռուսաստանի եւ Վրաստանի պատերազմի արդյունքում Ռուսաստանը դեմ եղավ Եահկ Գրասենյակին, այսինքն այդ նույն կոնսենսուսային հարցով։ Հիմա մենք 25 տարվա պետություն ենք, բայց ցավոք սրտի դերևս այդ գրասենյակների կարիքն ունենք, եւ ես եմ ուզում խոսել այդ գրասենյակների, հատկապես Եահկ Երևանյան գրասենյակի կարևորության մասին, որը ես չեմ ուզում կրկնել գործընկերներիս ասասները, որ նա միայն զբաղվում է Հայաստանում եւ շատ զգուշ է այդ հարցում։ Հանկարծ, եթե որևէ այդպիսի հարցեր լինում, շատ զգուշ են եւ ամեն անգամ իրենք պնդում են։ Եվ որ ես հրավիրում եմ իրենց ներկայացուցիչներին, Երևանյան գրասենյակի ներկայացուցիչներին, որ ներկայացնեն ընդհանրապես ինչ է Եահկը երիտասարդների համար եւ այլն, գրասենյակ ներկայացնելուց հատկապես շեշտում են։ Եահկը չի զբաղվում Ղարաբաղի հարցի խնդրի լուծմամբ, զբաղվում է միայն Հայաստանում SSSS-ի հարցերով։ Եվ ես կարծում եմ, որ բավականին արդյունավետ է։ Ես ուզում եմ ուղղակի ասել մեր գործունեությունը Եահկ Գրասենյակի հետ, որը հիմնականում առնչվել է բնականաբար մարդու իրավունքների հարցով։ Մենակ անցած տարվա մեր ծրագիրը Եահկ-ի հետ, կարող եք հարցնել արտադատության նախարարությանը, քրեակատարողական հիմնարկների աշխատողների հետ երկարատև աշխատանք տարանք խոշտանգումների կանխարգելման, բաների այդ ազատազրկված իրավունքների եւ այլնի համար, որը բավականին արդյունավետ էր, եւ այդպիսի ծրագրեր ենք մենք իրականացրել՝ զուտ մարդկանց մտածողությունը փոխելու եւ այլն եւ այլն։ Այսինքն շատ արդյունավետ, իմ կարծիքով մենք համագործակցել ենք եւ բավականին արդյունավետ գործում է։ Հիմա սա փակվելը, ես մի քիչ ավելի պատահտես եմ, ինչպես մեր ընկերները, ես եմ ստորագրել այդ նամակը, բայց այսօրվա Ադրբեջանի ղեկավարությունը բոլոր հարցերում, անխտիր բոլոր հարցերում պատերազմում է Հայաստանի հետ։ Ես էլ չեմ ուզում Լապշինի օրինակը բերեմ, ես ուզում եմ բերեմ Գալուստյանի օրինակ, ազգան ինչ որ փոխված է, որ միայն որպես հայ բանտում նստած է։ Այսինքն նա այնտեղ, գիտեք, սա միայն պատերազմ չի, այնտեղ այդ հայկական հիստերիան, ասեմ, թե ինչ ասեմ, դա մոտենում է ֆաշիզմի եւ բանը կուրացած բոլոր ճակատներով նրանք ինչ որ Հայաստանի վերաբերում է պայքարում են։ Հիմա մենք այս բացատրությունները, որ տանկման ձեր կարծիքով նրանց ղեկավարությունը Ալիևի հիմար է, ոչ նա հիմար չի։ Հիմար չի, բայց այդպիսի մտածողություն ունի, անընդհատ վնասել, եւ դա քարոշչություն է։ Եվ ճիշտն ասած, ես, քանի որ արդեն գործընկերներս ասացին, որ Եահկ-ն ինքը կոնսենսուսային կառույց է, ես ճիշտն ասած բավականին պեսիմիստորեն եմ տրամադրված, որ արդյոք այս մեր նամակ օգուտ կտա, թե չէ, որովհետև ես համոզված եմ, որ երկրների մեծ մասը կողմ է, որ գրասենյակը գործի, գուցե ինչ-որ երկրներ կան, որոնք անկան կողմ չեն, բայց նրանք ձայն չեն հանի, որովհետև դա էթիկայի խնդիր է, եւ այստեղ միայն Ադրբեջանի հարցն է, թե ինչպես կարելի Ադրբեջանին համոզել, այն երկրները կարող են համոզել, որոնք որ նրա այդ դաշնակից են, բայց նրանք չեն դաշնակցի, գուցե ներկուս նրա այդ համաձայնեն։ Այսինքն իմ կարծիքով իրավիճակը այնքան էլ բարվոք չէ, համենդպես հուսանք, տեսնենք ինչ կլինի։ Ինչ որ բանեք ավելի։ Չէ, դու հարցի։ Ստրա հետ կապված այդ տարբեր երկրների հատ, որոնք կարող են ազդեցություն ունենալ իրենց դիրքորոշման հետ կապված, մենք գիտենք, որ ԵԱՀԿ-ում ամենաառաքելությունը օրերս հանդես էր եկել իր մտահոգությամբ, Գրասենյակի աշխատանքները վերսկսելու շուրջ որոշման, այսպես ձգձգման առիթով։ Մենք լսել ենք եվրոպական երկրներից այդպիսի մտահոգություն եւ հորդոր։ Պարոն Գրիգորյան, Ռուսաստանի կողմից կամ Թուրքիայի կողմից ինչպիսի դիրքորոշում է այս հարցում որպես քաղաքագետ, դուք ինչով եք դա բացատրում, կարծեք թե Ռուսաստանը առանձնապես շատ մեծ շահագրգռություն չի ցուցաբերում այդ հարցում, դեմ չի, բայց նո գլխավորը, որ Ռուսաստանը դեմ չի, իմ կարծիքով այս կոնտեքստով դա է բավարար։ Հիմա կարողա նյուանսներ կան, բայց իրան կողմ են, ու դա շատ կարևոր է, ու ես կարծում եմ, այ դուք շատ ճիշտ բարձացրեցիք հարց, ասենք հզոր երկրների, ուժեղ ազդեցություն ունեցող երկրների ԵԱԿ-ում։ Ես կարծում եմ, ստեղ գիծը պետք է լինի աշխատանքի, մեր պաշտոնական Երևանի աշխատանքի, հետ դա համոզել, բացատրել ուժեղ երկրների, ում դուման նույն բյուջեի մեջ շատ մեծ է, դու գիտեք, Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները մաքսիմալ լումա ունեն այդ կազմակերպության բյուջեի մեջ, 25-25% են տալիս,
Քանի որ իրանք եւ ազդեցիկ երկրներ են եւ մեծ լումա ունեն ՀՀԿ-ի այդ կազման մեջ եւ ֆինանսավորման, ես կարծում եմ այդ երկրների հետ պետք է աշխատել, որ համոզեն Ադրբեջանին։ Քանի որ գիտեք, բոլորի դեմ դուրս գալը մի քիչ դժվար է։ Ուրեմն մենք գիծը պետք է լինի, որ Երևանյան գրասենյակը ոչ մի կապ չունի ու իրոք ոչ մի կապ չունի կոնֆլիկտների լուծման հետ, նաև այդում Ղարաբաղի։ Երկրորդը, այս հարցերը ոչ մի խնդիր չեն լուծում, բացի ժողովրդավարությունը Հայաստանում, ինստիտուցիոնալ զարգացում, աջակցություն պետական ինստիտուտներին և հասարակական կազմակերպությանը, ոչ մի կապ չունի։ Ու այդ ճանապարհով աշխատել գլխավոր երկրների հետ, նույն Մեծ Բրիտանիայի հետ, որ իրանք դիրքորոշում ավելի հստակ ասեն, իրանք բոլորը կողմ են, որ գրասենյակը լինի, բայց փորձեն ազդել նաև Ադրբեջանի դիրքորոշման վրա։ Ես ուղղակի Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչի արձագանքի հետ կապված ասեմ, հետևյալը շատ բնական է, որ ինչպես պարոն Գրիգորյանը նշեց, որ հենց առաջի հերթին Միացյալ Նահանգներն են ուրեմն շահագրգռված, և դա պատմական նաև հիմքեր ունի, ինչու համար, ես կուզենայի սա շատ լավ ընկալվեր Հայաստանի հասարակության կողմից։ Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպությունը, մինչ այդ Եվրոպայի անվտանգության և համագործակցության խորհուրդը, որը հիմնվել է 1975 թվականին, ըստ էության հիմնվեց, երբ որ կար խորհրդային միություն, սոցիալիստական լագեր և արևմտյան ժողովրդավարական երկրներ, այսինքն իր հիմնական հիմքում ընկած սկզբունքներին անվտանգություն և մարդու իրավունքներ, սրանք սերտորեն շահկապված են, և կազմակերպությունը, որպես այդպիսին դարձավ արդեն խորհրդային միության փլուզումից հետո, և Ադրբեջանի իշխանության այս մոտեցումը, որը դեմ է ըստ էության արտահայտվում մեկ այլ երկրում ՀՀԿ-ի դաշտային առաքելության գործունեության շարունակմանը, դեմ է հենց ՀՀԿ-ի սկզբունքներին, որովհետև եթե դու կոնֆլիկտը ուզում ես լուծես խաղաղ ճանապարհով, առանց ուժի ցուցադրման, հետևաբար դու պետք է ուզենաս նաև, որպեսզի քո հետ խնդիր ունեցող երկրում ժողովրդավարություն լինի, մարդու իրավունքների մեխանիզմները հզոր ունի, եթե այլ բան է դու քո երկրում գտնում ես, որ ժողովրդավար ես և ուրեմն կայացած ես որպես մարդու իրավունքների պաշտպանության երկիր, ապա դու չպետք է զրկես մյուս երկրին նույնպիսի լինելուց, ենթադրենք, հա, ես մի քիչ անտրամաբանական ձևակերպում եմ ասում, բայց ինքը նման գործելակերպը կամ նման դիրքորոշումը դեմ է հենց Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության սկզբունքներին, դրա համար խոշոր երկրները, որոնք այս կազմակերպությունը ձևավորեն որպես երկխոսության հարթակ, այն ժամանակ, երբ որ երկու տարբեր համակարգեր կային և ըստ էության սառը պատերազմի ամենաթունդ ժամանակներն էին, նրանք շատ մտահոգված են, որ նման գործողությունները կարող են խաթարել ու իրապես խաթարում են այդ կազմակերպության հիմքերը հանդիսացող սկզբունքների դեմ։ Դու զրկում ես երկխոսության, անվտանգության կարևոր պարամետրերից մեկը, չափորոշիչներից մեկը, որը կոչվում է մարդու իրավունքների պաշտպանության հզորացում։ Նույնիսկ եմ կրկնում, եթե Ադրբեջանի իշխանությունները գտնում են, որ Ադրբեջանը այլևս ժողովրդավարական երկիր է, և մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմները հզորապես աշխատում են, ապա նա չպետք է նման երկիր դառնալու, ենթադրենք, հնարավորությունից զրկի մեկ այլ երկրին, որը գտնում է, որ դրա կարիքը ունի, և փառք աստծո, որ Հայաստանի իշխանությունները գտնում է, որ ՀՀԿ-ի գրասենյակի կարիքը կա, սա է կարևոր հիմնական, և այդ առումով և մյուս պետությունները չեմ կարծում, որ պետք է թուրք տան մեկ այլ երկրի ոչ իրավաչափ դիրքորոշմանը, և ես մի փոքր ավելի օպտիմիստորեն եմ տրամադրված, որ կհամոզեն, որովհետև չի կարող պետությունը իրեն ընդհանրապես մեկուսացնի այդ միջազգային այդ հարթակից, դեմ գնալով այդ միջազգային հարթակի սկզբունքներին, և միաժամանակ լինել այդ սկզբունքների, հա, այդ հարթակի անդամը, այստեղ կա իմ կարծիքով դիվանագիտական լուրջ ռեսուրս, և մի փոքր էլ ասեմ, որ իմ իմացած տեղեկատվության բավական լուրջ աշխատանք է կատարվում այս ուղությամբ, և Ադրբեջանը չի կարող դիմագրավել այդ երկրների հորդորներին, այսպես կոչված, հա, բայց ուղղակի մենք չենք կարող նույնիսկ կրկնում անմասն մնալ և հա դիտողի դիրքում գտնվել, սա իր հիմնականը։ Շնորհակալություն, ամեն դեպքում, հա, խնդրեմ համեցեք միայն բարձրախոսով և ներկայացեք։ Ազատություն ռադիոկայան, չգիտեմ բանախոսներից ով կպատասխանի հարցին, բայց խորհրդարանական ընտրությունների նախաշեմին, եթե փակվի գրասենյակը, ի՞նչ հետևանքներ կարող է ունենալ։ Ասեմ, ես երկու խոսք ասեմ, նախ
իհարկե կարևոր է, որ հատկապես ընտրությունը իժամնակ գրասենյակը լինի, բայց որովհետև գրասենյակը ընդհանրապես կոորդինացնում է բանի ՀՀԿ ժմիգի կողմից եկող դիտորդներին եւ եկեղեցական եւ կարճահամիկի հետ կոորդինացնում է, բայց դա չի նշանակում, որ եթե գրասենյակը փակվի, ժմիգի դիտորդները չեն գալու, որովհետեւ նրանք հրավերով գալիս են, բայց իհարկե բավական կտուժի, որովհետեւ այդ ամեն ինչը, որովհետեւ նրանք բավականին ակտիվ կոորդինացնում են, նրանք նաեւ ոնց ասեմ, ՀՀԿ-ի ականջն են այստեղ եւ շատ լավ հետեւում են նաեւ գործընթացներին, այսինքն կտուժի իհարկե։ Եվ կտուժի ընթացքը կտուժի։ Ոչ, գիտեք, ոչ թե ընթացքը կտուժի, այլ վերահսկողությունը։ ՀՀԿ-ի Երևանյան գրասենյակը ամբողջ լոգիստիկան, տրամաբանական, հա, նախապատրաստում, տեխնիկական աջակցություն, դիտորդական առաքելություն ինքն է կատարում։ Հիմա, եթե չլինի այդ դիտորդական առաքելության տեխնիկական հարցեր, ես ընթացքում, հա, բավական բարթանում են իհարկե, հասկանում եք, այսինքն ով է, որ մարմինն է այդ իրականացնելու։ Սա դա չի կապված ընտրությունների որակի հետ, խնդրում եմ եկեք չկապենք այդ զուտ ընտրությունների որակի մեր վերաբերմունքի եւ այլն, բայց միջազգային դիտորդական առաքելության ինստիտուտի իրականացման, կազմակերպման բավական ամբողջ այդ հարցերը, դրանք պարզապես իրապես գտնվեն հարցականի տակ եւ պետք է ընթացքում փոխել, հա, այսպես կոչված ով է անելու, ինչպես է կատարվելու, բարթացնում է իհարկե։ Եվ սա դրամայի մասում Ադրբեջանի իշխանությունը ուղղակի այս գործողությամբ միջամտում են կոպիտ ձևով Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, այնտեղ որտեղ ընդհակառակը իրենք առաքելություն ունեն որպես անդամ երկիր, նպաստելու ժողովրդավարության կայացմանը։ Մարդու իրա, հասկանում եք, այսինքն այստեղ մարտահրավեր է ոչ միայն Հայաստանի Հանրապետության դեմ, այլ ինքն էլ ՀՀԿ-ի սկզբունքների դեմ քայլ է կատարվում։ Սա շատ կարևոր հանգամանք է, որը իմ կարծիքով, իմ համոզմամբ Հայաստանի իշխանությունները պետք է կարողանան դիրքորոշումը ձևակերպելիս հենվեն այս հանգամանքների վրա։ Բայց իրանք հիմքում, Ադրբեջանի իշխանությունները մերժելու հիմքում դնում են Ղարաբաղյան խնդիրը։ Ականաձերծման հետ կապված իբր ՀՀԿ-ի Երևանյան գրասենյակը այլ դիրքորոշումնի, որը նույնիս է կրկնում, դա մի քիչ աբսուրդ է։ Դե հիմա կարող են մերժելու կամ իրենց դիրքորոշումը ներկայացնելու համար ինչ հիմար հիմնավորումներ ասես կամ աբսուրդ հիմնավորումներ ասես գտնել, բայց վերջնաշով դա ընդհանրապես միջոց է, հա, խնդիրը բարձրացնելու, բայց արդյոք հիմնավոր է, իմ կարծիքով պարոն Գրիգորյանը որպես դիվանագիտական փորձունեցող ինքը կա ավելի կկոնկրետացնի։ Նու ես ուզում եմ ասել, որ Հայաստանը այդ գրասենյակը ՀՀԿ-ի հրաժարվեց այդ ծրագիրը շարունակել, դա շատ կարևոր է, աֆիցիալ հրաժարվեցին այդ ծրագիրը շարունակել, ես ասեմ ձեզ, շատ կարևոր էր, նաև Ավստրիայի, գիտեք, նախագահությունը այսօր ավստրիական է, Ավստրիայի այդ գործնախարարը իր հայտարարությունների ժամանակ եւ պաշտոնյաները ՀՀԿ-ի նաեւ հայտնում մեր գրասենյակի պնդում են, որ այս ծրագիրը չեր մանդատի շրջանակներում էր ու չեր խախտում գլխավոր սկզբունքները, բայց իրանք ասացին, քանի որ կա մտավախություն, մենք համաձայն ենք չշարունակել։ Պատասխանը ձեր հարցի կա, չշարունակել այս ծրագիրը, որ խոչընդոտ դա չհանդիստանա մեր գրասենյակի բնականոն աշխատանքի։ Այդ իմաստով պատասխանը դրականը կա, հենց Ադրբեջանի համար դրական պատասխանը կա, բայց ես նորից ուզում եմ, գիտեք, ինչին անդրադառնալ, քանի որ Գերմանիան, որը նախկինում նախագահություն էր, նախագահ էր անցած տարի, գիտեք, ՀՀԿ-ի շրջանակներում, այսօր նախագահում է Ավստրիան, այդ ժողովրդավարական երկրներին, իրանք իրենց դիրքորոշումները ասեցին եւ Գերմանիան ասեց արտգործնախարարի մակարդակով, դա շատ կարևոր է, ես կարծում եմ, քանի որ իրենք հասկանում են ինչ է նշանակում ժողովրդավարությունը, կարևորությունը, շատ կարևոր է այս մեր նախաձեռնությունները, որ հասարակությունը իրենց դիմում է նաև աջակցել, նաև բոլոր այլ երկրների, անդամ երկրներին, ու դա իմ կարծիքով իր դրականը կտա ինչ առումով, իրենք կհասկանան, որ այդպես չի, որ այդ գրասենյակը աշխատում է, մեր հասարակությունները ինչ-որ նեյտրալ է, իրենք կհասկանան, որ այս ակտիվ
ակտիվ, կշիր, կշիր անկախ, կշիր ունեցող հասարակական կազմակերպությունները, փորձագիտական կենտրոնները ուզում են, որ շարունակի, գնահատում են դրական ՀՀԿ-ի Երևան Գրասենյակի աշխատանքը։ Նյուանսների մասին մենք կարող ենք, բայց գլխավոր մեր մեսեջը, մեր միտքը դա է, նա է, ու ես իմ առաջարկը, որ այդ նախաձեռնությանը ավելի առաք միանան, որ մենք առաք ուղարկենք այդ նամակը։ Ես գիտեմ, որ շատերը կողմնակից են, այդ նամակը միգուցե իմաստ ունի Արթուր ու պարոն Իշխանյան, պարոն Սաքունց, իմ կարծիքով ուղարկել նաև ԶԼՄ-ներին, որ ավելի մեծ արձագանք ստանա, որ բոլորը կողմ են, որ իրանք առակ արձագանք են, որ այդ թիվը կազմակերպությունների ու ես համաձայն եմ, և անկախ, և ակտիվ աշխատող, որ մեծանա, քանի որ իրանք դա կգնահատեն, իրանց համար դա լուրջ ազդակ է։ Ես առաջի երդին նկատի ունեմ պարզը, ժողովրդավարական, եվրոպական, զարգացած երկրները, ու վերջում ինչ եմ ուզում ասել, ես ուզում եմ, որ գրասենյակի աշխատողները և դիվանագետները և տեխնիկական և փորձագիտական կազմը իմանա, որ մենք իրոք շատ բարձր ենք գնահատում այդ աշխատանքը։ Իրանք գիտեք, մարդիկ պետք է իմանան, ոչ, ոնց են գնահատում։ Այո, այդ աշխատանքը շատ կարևոր է, շատ կարևոր է, մենք ուզում ենք, որ շարունակի այդտեղ աշխատել, ու ես միանշանակ բացասական եմ համարում, ցանկացած ես դեպի քննարկում, գիտեք ինչ, այ եթե չլինեն, ինչ կլինի, պետք է իրանք շարունակեն աշխատանքը։ Այստեղ մի կարևոր հանգամանք էլ, որ միջազգային կառույցների, ինչպիսին եվրոպական կառույցներն են, նրանց առկայությունը, նրանց ներկայացությունները ապահովում են երկխոսությունը իշխանությունների հետ։ Եվ եթե կա այս պահին իշխանության կողմից նմանատիպ վերաբերում, որ այդ կառույցները կարևոր են, դա նշանակում է, որ կա նաև երկխոսությունը շարունակելու ջանք, սա եզակի կարևոր հանգամանքներից մեկն է։ Եվ այս առումը որեց է այլ պետություն, չպետք է ասի, թե գիտեք, մեկ այլ երկրում լինի երկխոսություն, մեկ այլ երկրում ենթադրենք փոփոխություններ կամ բարեփոխումներ, պետք է իրականացվեն, թե չէ, իհարկե պետք է իրականացվեն։ Եվ եթե մենք կարիքը զգում ենք, իսկ դա մենք, պարոն Գրիգորյան նշեց, մենք արտահայտում ենք քաղաքացիական հասարակության դիրքորոշումը, որ դա անհրաժեշտ է, և կարիքը ունենք, և նման նույնատիպ կարծիքին նաև Հայաստանի Հանրապետությունը ներկայացնողները, հա, այս պայն միջազգային ասպարեզում, սա է հիմնական խնդիրը։ Եվ մեկ այլ երկիր ասում է, չէ, մենք դրա կարիքը չունենք, սա ուղղակի նոնսենս է։ Ուզում ուղղակի շեշտեմ Արտուրի ասածը, իսկապես ամենակարևոր առաքելություններից մեկը, որ Եահկ Գրասենյակն անում է, բացի նպաստելուց ժողովրդավարության մարդու իրավունքների հարցերը, այդ հարթակի հարցն է։ Հայաստանում գոյություն են մի քանի այդպիսի միջազգային կազմակերպություններ, որոնք ապահովում են այդ հարթակը։ Եվ ես կարծում եմ, որ ամենակտիվներից մեկը հենց Երևանի ԵԱՀԿ-ի Գրասենյակն է, որը տարբեր թեմաներով առաջվող մարդու իրավունքների ժողովրդավարության, այլ միշտ հարթակ է ստեղծում երկխոսության, բանավեճի և այլն։ Եվ էս տեսակետից մենք բավական մեծ կորուստ ունենք այդ ակտիվ գրասենյակ, ես չեմ ուզում համատություն անել, թե որն է ավելի լավ աշխատում, դրա տեղի չի, բայց լավագույններից մեկը ԵԱՀԿ-ի գրասենյակն է Երևանյան։ Շնորհակալություն, եթե կան հարցեր, հարգելի գործընկերներ, համեցեք, եթե ոչ, ես մի վերջին հարց ամեն դեպքում տամ, թեպետ մեր բանախոսները տարբեր մոտեցում ունեն, պարոն Իշխանյանը նշեց, որ ինքը այսպես հորետես է այդ հարցում, դուք ավելի օպտիմիստ դիրքորոշում ունեիք, բայց մենք նշելով, որ դժվար Ադրբեջանը այսպես միջազգային հանրությանը հերթական անգամ դեմ գնա, քանի որ ինչպես գիտենք 57 երկրներից միայն պաշտոնապես Ադրբեջանն է դեմ արտահայտվում, բայց մենք տեսնում ենք պարբերաբար նման օրինակներ, երբ Ադրբեջանը անում է նման բաներ, վերջին օրինակը Լապշինի արտահանձնում էր, որը ոչ պակաս ապտակ էր, հա, խոսքի ազատության և այլ առումով։ Ամեն դեպքում ինչպիսի ազդեցություն դա կարող է ունենալ Ադրբեջանի համար, ինչ հետևանք կարող է ունենալ, եթե ի վերջո Ադրբեջանը հաստատական մնա և չլինի այդ կոնսենսուսը։ Գիտեք, ես ճիշտ ասեմ ձեզ, ես կողմնակին չեմ, որ մենք այս մեր քննարկումը տանենք դեպի հայ-ադրբեջանական այդ պրոբլեմներ։ Շնորհակալ եմ, շատ նուրբ հարց է, բայց ես չեմ պատասխանի, ունեմ պատասխաններ։ Ինչու, քանի որ մեր նպատակը ստեղ գալու իմ կոնկրետ, ու ես համոզված եմ իմ գործընկեր, ասել, որ այդ գրասենյակը լավ է աշխատում, անհրաժեշտ է հայ ժողովրդի համար ու Հայաստանի համար ու առաջ երդին ակտիվ մասի մեր քաղաքացիական հասարակության, մեկ այդ ազդակը ուղարկում ենք
ունենք եւ օֆիսի ղեկավարությունը Երևանյան այդ Եահկ Գրասենյակի եւ Եահկի ղեկավարներին ուղարկում ենք այդ ազդակը։ Գլխավոր նպատակը դա է։ Հիմա ինչ հետևանքներ ում համար այդ առանձին պրեսկոնֆերանս պատրաստեմ ես ունեմ վարկածնել իմ գործընկերները։ Ես կարծում եմ, որ այդ դա է գլխավոր մեր ուղերձը ու գալը այդտեղ։ Նախադասություն կասեմ։ Եթե պետք է ունենա հետևանքներ, ոչ լավ հետևանքներ, ապա կոնսենսուսը կայանա։ Ուրեմն, իրապես թե ինչ հետևանքներ կունենա Ադրբեջանի իշխանության համար, դա բոլորին այլ հարց է։ Կարևորն այն է, որ ցավոք սրտի արդեն Եահկ Գրասենյակի բացակայություն Ադրբեջան մի տխուր հետևանքներ ունեցել քաղաքացիական հասարակության վրա եւ դա նաեւ տարածաշրջանի, հա, ընդհանուր իրավիճակի վրա։ Մենք կարևորում ենք Եահկ-ի Երևանյան Գրասենյակի գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում, դա ոչ միայն ինֆորմացիա է իրապես Եահկ-ին, այլ նաեւ Հայաստանի իշխանություններին եւ նաեւ Եահկ անդամ մյուս պետություններին, որտեղ շատ կարևոր է, որ կա կոնսենսուս, կա կարիք, հա, քաղաքացիական հասարակությունը եւ իշխանությունները այս հարցում ունեն հստակ միատեսակ մոտեցում։ Սա է ամենից կարևոր խնդիրը եւ կարևոր, ուրեմն, մեսիջը, որը մենք այս պահին ուզեցինք ուղարկել եւ նաեւ մեր մտահոգությունը իրապես։ Շատ շնորհակալություն, հուսանք, որ այդ մտահոգությունը ամեն դեպքում կանսան։ Շնորհակալություն նաեւ նշեմ, որ նամակ, այո, մինչեւ երբ է բաց ստորագրելու համար այդ մասը։ Նամակը կուղարկվի արդեն մամուլի ասուլից հետո, կուղարկվի հասիատերերին, կհրապարակվի եւ ցանկացողները կշարունակեն միանալ։ Այսպես։ Սա այդ նամակը ոչ բոլոր ստորագրություններով էր, ամբողջական միացածների հետ միասին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, շնորհակալություն նաև ձեզ եւ մինչ հանդիպում։